Հուլիսի 22-ին ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն այցելել է Լոռու մարզ՝ ամփոփելու ներքին գործերի նախարարության ոստիկանության 2026 թվականի առաջին կիսամյակի աշխատանքը։ Ներկա էին ներքին գործերի նախարարության և ոստիկանության ղեկավար կազմի ներկայացուցիչներ։ Քրեական ոստիկանության Լոռու մարզային վարչության պետը ներկայացրել է անցած 6 ամսվա ընթացքում կատարված աշխատանքը, նշելով, որ քրեական ոստիկանության գործառույթներին վերաբերելի 334 հանցագործության դեպք է գրանցվել։ Սպանության դեպքեր չեն արձանագրվել։ Քրեական ոստիկանները սպանության փորձի և նախապատրաստության 5 դեպք են բացահայտել։ Հաշվետու ժամանակահատվածում վնասազերծվել են հանցավոր կազմակերպություն և խմբավորումներ, նվազել են լատենտային հանցագործությունների հայտնաբերման դեպքերը։ Ընդհանուր առմամբ աճել են հասարակական անվտանգության, հասարակական կարգի և բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունները, որոնք հիմնականում պայմանավորված են պարեկային ծառայողների կողմից առանց վարորդական իրավունքի տրանսպորտային միջոց վարելու դեպքերի հայտնաբերմամբ։ Համայնքային ոստիկանության Տարոնի բաժնում գրանցված հանցագործությունները նվազել են 3,2 տոկոսով, 210 հանցանքից բացահայտվել է 178-ը կամ 84,8 տոկոսը, գերազանցելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Նվազել են անչափահասների նկատմամբ կատարված հանցագործությունները, աճել թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը։ Առաջին կիսամյակի ընթացքում համայնքային ոստիկանության Բազումի բաժնում գրանցվել է հանցագործության 240 դեպք, բացահայտվել 84,6 տոկոսը։ Աճել են ընտանեկան և կենցաղային բռնության, մարդու և սեփականության, տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունները։ Համայնքային ոստիկանության Գուգարքի բաժնում գրանցվել է հանցագործության 74 դեպք, բացահայտվել 57-ը, նվազել են մարդու, սեփականության դեմ ուղղված հանցագործությունները, լատենտային բնույթի հանցատեսակներով աճ է արձանագրվել։ Անչափահասների նկատմամբ կատարված հանցագործության դեպքեր համայնքային ոստիկանության Թումանյանի բաժնում չեն արձանագրվել։ Հաշվետու ժամանակահատվածում բաժնում գրանցվել է հանցագործության 149 դեպք, բացահայտվել 119, բացահայտման ցուցանիշը կազմել է 79,9 տոկոս, նվազել են մարդու և սեփականության դեմ ուղղված հանցագործությունները։ Համայնքային ոստիկանության Սպիտակի բաժնում գրանցված 117 հանցանքից բացահայտվել է 103-ը կամ 88 տոկոսը։ Նվազել են տնտեսական գործունեության, ինչպես նաև պետական իշխանության, ծառայության և կառավարման կարգի դեմ ուղղված հանցագործությունները, աճել մարդու դեմ ուղղվածները։ Ապօրինի կամ կեղծ ձեռնարկատիրության 4 դեպք է բացահայտվել համայնքային ոստիկանության Ստեփանավանի բաժնում։ Արձանագրված 145 դեպքից բացահայտվել է 129 կամ 89 տոկոսը։ Բաժնի սպասարկման տարածքում նվազել են մարդու դեմ ուղղված հանցանքները, աճել սեփականության դեմ ուղղվածները։ Հաշվետու ժամանակահատվածում համայնքային ոստիկանության Տաշիրի բաժնի սպասարկման տարածքում աճել են ընտանեկան և կենցաղային բռնության դեպքերը։ Արձանագրվել է հանցագործության 80 դեպք, բացահայտվել 73-ը։ Բացահայտման ցուցանիշը գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը՝ հասնելով 91,3 տոկոսի։ Դրական դինամիկա է արձանագրվել լատենտային հանցատեսակների, մասնավորապես ապօրինի թմրաշրջանառության հայտնաբերման ուղղությամբ։ Տարբեր վարչական իրավախախտումներով Լոռու մարզի պարեկները առաջին կիսամյակի ընթացքում կազմել են ընդհանուր 45 274 արձանագրություն, 3994-ով ավելի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Բացահայտել են 88 հանցագործություն, այդ թվում սառը զենքի հայտնաբերման ու ապօրինի թմրաշրջանառության դեպքեր։ Թեև ավելացել են ճանապարհատրանսպորտային պատահարները, սակայն նվազել է դրանց հետևանքով զոհերի թիվը։ Ոստիկանության գվարդիայի Վանաձորի և Թումանյանի պետական պահպանության բաժինների ղեկավարները ներկայացրել են հաշվետու ժամանակահատվածում իրականացված աշխատանքը, ընդգծելով նաև ծառայության ընթացքում արձանագրված հանցագործությունների բացահայտման արդյունքները։ Ընդհանուր առմամբ դրական գնահատելով Լոռու մարզում հանցավորության դեմ պայքարի արդյունքները, ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը շնորհակալություն է հայտնել ոստիկանության ծառայողներին իրականացրած աշխատանքի համար։ Հատկապես սպանության նախապատրաստությունների բացահայտման և հանցավոր խմբերի վնասազերծման ուղղությամբ քրեական ոստիկանության Լոռու մարզային վարչության աշխատանքը նախարարը գնահատել է օրինակելի, ինչի շնորհիվ նաև նվազել են առանձնապես ծանր և ծանր որոշ հանցագործություններ։ Նախարար Սարգսյանը նշել է, որ պետք է առնվազն պահպանել դրական ցուցանիշները, շարունակել օպերատիվ միջոցառումները քրեական տարրերի և հանցավոր խմբերի բացահայտման ուղղությամբ, կարևորել է նաև ապօրինի պահվող հրազենի հայտնաբերման և շրջանառությունից դուրսբերման ուղղությամբ աշխատանքը։ Արփինե Սարգսյանը հանձնարարել է ակտիվացնել սեփականության դեմ ուղղված հանցագործությունների բացահայտման և կանխարգելման միջոցառումները։ Առանձին անդրադարձ է կատարվել անչափահասների մասնակցությամբ և նրանց նկատմամբ կատարվող հանցագործություններին և ընտանեկան բռնության դեպքերին։ Նախարարը հանձնարարել է շարունակել պարբերական հանդիպումներն ու կանխարգելիչ աշխատանքը, ապահովելով ոստիկանության ոստիկանության բոլոր ստորաբաժանումների համակարգված ներգրավվածությունը։ Ներքին գործերի նախարարը հատուկ ընդգծել է սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործությունների վերաբերյալ յուրաքանչյուր ահազանգի նկատմամբ արագ և համակողմանի արձագանքի անհրաժեշտությունը, կարևորել պատշաճ իրավական ընթացքի ապահովումը։ Արփինե Սարգսյանը հանձնարարել է շարունակել նաև թմրամիջոցների ապօրինի շրջանառության և շրջակա միջավայրի դեմ ուղղված հանցագործությունների կանխարգելման ու բացահայտման ուղղությամբ միջոցառումները։ Առանձին ուշադրություն է դարձվել կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի դեպքերին։ Անդրադառնալով պարեկային ծառայության աշխատանքին՝ նախարարը կարևորել է պարեկների դերը ոչ միայն ճանապարհային երթևեկության կարգավորման, այլև հանցագործությունների կանխարգելման և բացահայտման գործում, ընդգծելով արագ արձագանքման գործիքակազմի շարունակական կատարելագործման անհրաժեշտությունը։ Ջոկատի տարածքում էինք, ձայներ լսվեց, մեզ քաղաքացի մոտիկացավ, ասավ՝ մարդ ա խեղդվում։ Ես ու իմ գործընկերը վազքով մոտեցանք ափ ու նետվեցինք ջուրը։ Դժվարություն էր, որ կոնկրետ չգիտեինք որ մասն է, որովհետև իջել էր ջրի տակ։ Առաջին անգամ որ նետվել եմ լիճը, բարձրացել եմ նորից, այդ ժամանակ չեմ նկատել իրեն։ Երկրորդ անգամ սուզվելուց նոր նկատել եմ իրեն։ Ճիշտն ասած, տուժածին որ գտա, ջրից բարձրացնելուց հետո մի հատ խորը շունչ եմ քաշել ու ներսումս մի պուճուր հանգստություն ու իմ գործընկերոջ հետ միասին բերել ենք ափ։ Պատասխանատվությունը շատ մեծ էր, երբ խոսքը վերաբերում է մարդկային կյանքին, ամեն վայրկյան էլ մեծ նշանակություն ունի։ Երբ որ տուժողին դուրս հանեցինք ու փրկվեց նրա կյանքը, հասկացանք, որ մեր գործը հաջողված է։ Ստուգել ենք սրտի զարկի և շնչառության առկայությունը, տեսնելով, որ չկա, միանգամից անցել ենք առաջի օգնություն ցուցաբերելուն։ Տուժածին մոտեցրել ենք մեր ջոկատի հրամանատարի մեքենային, արդեն մեքենայով տեղափոխել ենք բուժհաստատություն։ Շատ շնորհակալ եմ բոլոր աշխատակիցներին, որոնք անձնվիրաբար կատարեցին իրանց աշխատանքը։ Նրանց ճիշտ քայլերի հիման վրա, ճիշտ գործողությունների, ճիշտ մասնագիտական մոտեցման ձևով նրանք կարացել են կյանք փրկեն։ Իմ 22 տարեկան տղայի կյանքը կարացել են փրկեն։ Ամենավատագույնը ավարտվել ա մեր սիրելի փրկարարների և բժիշկների միջամտությամբ։ Շնորհակալ եմ սաղից։ Քրեական ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության կողմից որպես անհետ կորած որոնվում է 1992 թվականին ծնված Վահագն Մարտիրոսյանը։ Նա դուրս է եկել Ճամբարակ համայնքի իր բնակարանից և չի վերադարձել։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 112։ Ըստ ճանապարհային երթևեկության կանոնների 88-րդ կետի վարորդներին արգելվում է մուտք գործել խաչմերուկ, եթե առջևում երթևեկության ուղղությամբ առաջացել է խցանում, որը կհարկադրի կանգ առնել և կստեղծի խոչընդոտ հատող ճանապարհով տրանսպորտային միջոցների երթևեկության համար։ Այս կանոնի խախտումը վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-րդ հոդվածի 5-րդ կետի համաձայն առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի հնգապատիկի 5000 դրամի չափով և տուգանային մեկ միավորի կիրառում։ Ներքին գործերի նախարարությունը հորդորում է խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Հանրապետությունում ջերմաստիճանի բարձրացման պատճառով մեծացել է անտառներում և խոտածածկ տարածքներում հրդեհների առաջացման և տարածման վտանգը։ Անտառային և բուսածածկ տարածքներում հրդեհները կանխարգելելու նպատակով արգելվում է վառել խարույկներ չնախատեսված վայրերում։ Խիստ անհրաժեշտության դեպքում դա կարելի է անել բաց տարածքներում, շրջապատելով խարույկը 5 մետրից ոչ պակաս միներալիզացված շերտով, իսկ վերջում հանգցնել ջրով կամ ծածկել հողով։ Բաց տարածքներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել արևի ճառագայթներն ու դառնալ հրկիզող ոսպնյակներ։ Նետել այրվող լուցկի, չմարված ծխախոտի մնացորդ։ Ծխել և օգտվել բաց կրակից, վառելիքով լիցքավորված տարաների կամ մեքենաների շրջակայքում։ Կատարել չոր խոտի, խոզանի այրում։ Թողնել քսայուղով, բենզինով, կերոսինով և այլ դյուրավառ հեղուկներով ներծծված լաթեր և այլն։ Հարգելի քաղաքացիներ, պահպանեք հրդեհային անվտանգության կանոնները, հոգ տարեք շրջակա միջավայրի կենսաբազմազանության մասին, իսկ նկատած հրդեհի կամ ծխի դեպքում զանգահարեք Ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնի 112 հեռախոսահամարին։ Կառավարությունն իրազեկում է։ Անտառներն ու բուսածածկ տարածքները մեր երկրի կենսական և ռազմավարական հարստությունն են, սակայն անգամ մեկ անզգույշ քայլը կարող է անդառնալի հետևանքներ ունենալ։ Բնության գրկում հանգիստը կազմակերպելիս դրսևորեք հոգատարություն, ստեղծեք մաքուր և անվտանգ միջավայր։ Հրդեհավտանգ ժամանակաշրջանում խստիվ արգելվում է բուսածածկ տարածքներում նետել այրվող լուցկի կամ ծխախոտի մնացորդներ, չնախատեսված վայրերում խարույկ վառել։ Արգելվում է վառելիքով լիցքավորված ավտոմեքենաների շրջակայքում ծխելը, բաց կրակից օգտվելը, ինչպես նաև բացատներում շշեր և ապակու կտորներ թողնելը։ Դրանք կարող են ոսպնյակի նման ֆոկուսացնել արևի ճառագայթները։ Արգելվում է այրել չոր խոտը կամ խոզանը։ Վառելանյութերն ու քսանյութերը պահեք փակ տարաներում։ Դրանց պահման վայրերը շրջափակեք առնվազն 1,5 մետր հանքայնացված շերտով։ Մաքրեք բուսածածկույթից և փայտի մնացորդներից։ Հրդեհի փոքր օջախ տեսնելիս անտարբեր մի անցեք, անմիջապես փորձեք մարել կրակը կամ արագ ահազանգեք 112։